Հիմա տեսեք Արիանա ջան, այդ երիտասարդին մենք հենց իրենց առաջին ակցիայից հանրահավաքից հետո անդրադարձել ենք, երբ որ նրանք ասում էին, որ մենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանին հետ ենք ուղարկելու ընդդիմություն։ Մենք խիստ անդրադարձել էինք, այսինքն իշխանության տրանզիտ են նրանք ուզում նորից մենք ասում ենք քանի հանցագործություն է կատարված, քանի իրավախախտում է արած, այս մարդիկ ասում են մենք դալու ենք ուղարկենք նրանց ընդդիմություն։ Ասացիք դուք ճիշտ, 10 տարի հեծը ձեռքում էր, տեսանք հեծի վիճակը, եթե 10 տարի էլ երկիրը պետք է այդ վիճակի լինի, ես այդ երիտասարդին կասեմ արկածախնդրությամբ չզբաղվի, այս մարդը մեղք կա, այս ժողովուրդը մեղք կա։ Հիմա երբ որ գնում է սահմանամերձ, ես կուզեմ, որպեսզի իրանց օպերատորները այդ սահմանամերձ գյուղերի ստոլբեքը մի հատ նկարեն, այդ փեդից փտած կոմունիստների ժամանակվա կիսածուր, կիսաուղիղ ստոլբեքը։ Հոսանքի, չէ, պարոն Սարգսյան։ Այո, հոսանքի։ Այն որ պետությունը հայտարարեց, որ ամբողջ բազան ջնջվել է, դե կարանք այդտեղ սպեկուլյացիա անենք, ինչ պարգևավճարներ, ինչ անկապ մարդկանց աշխատավարձներ։ Բարերարությունը ժողովուրդ ջան, մենակ ճիշտնա ձեզ փրկելու։ Ոչ ձեզ թալանողն է բարերար, ոչ է բանկ ունեցողը կյանքում բարերար չի կարա լինի։ Ուրեմն ուշադիր լսեք։ Բանկ ունեցողը կյանքում բարերար չի կարա լինի։ 1000 հոգուց տուն խլես, բեկերես մեկին տուն տաս, որ դու դառնաս բարերար։ Ուրեմն էլի եմ ասում, մենակ ճշմարտությունը այս ժողովրդին կփրկի։ Միջև ամեն ինչը իրանց անունով չհանեք այդ բարերար բառը, եկեք նստեք, ասեք եղբայր ջան, ընդդիմություն ենք, այս ծրագրերն է, նստենք խոսանք։ Հանեք այդ կեղծ պիտակները, բարերար ենք, ես ենք չկա։ Բարերար մենք Կենիայի Հանրապետությունում, երբ որ մտանք քաղաքականության մեջ, կազինոն փակեցինք։ Միակ կազինոն Նայրոբիում մերն էր, փակեցինք, որովհետև մի կողմից ժողովուրդը առավոտյան տան դիմաց կանգնում էր, ասում էր ամուսինս աշխատավարձը ստացել է, եկել է ձեր կազինոյում կրվել է, որը որ գիտեինք, որ խաբում է, ընտանիքով խաղամոլ են, պետք է ասեինք, չէ, քաղաքական մեր կյանքն էր վերջանում, պետք է ասեինք, հա փողը տայինք, կազինոն վնասներ էր կրելու, մենք երբ մտանք մինչև այսօր այդ կազինոն փակ է, գիչերային ակումբները աշխատում են, կազինոն չի գործում։ Ամենաթանկ, այն որ Լաս Վեգասից եկած զարմանում էին այդ կազինոյի թե ներքին, թե արտաքին տեսքի վրա փակեցին, քանի որ քաղաքականության մեջ պետք է հասկանաս։ Հիմա ինչ վերաբերվում է սպիրտի գործարաններին, այդ տեղը որ գնացել էր երկու հատ սպիրտի գործարան կար, արդեն մարդիկ չեն կարողանում վաճառել իրենց սպիրտը։ Հիմա ստերից հարց, գալու եք մոնոպոլիա սարքեք, այդ երկուսը փակեք, թե ինչ եք անելու։ Մի հատ այդ ժողովրդին, այդ երկու խեղճ մարդիկ, որ այնտեղ հազիվ գոյատևում են, այդ սպիրտը հազիվ սարքում են, պետքա լուրջ մտածեն, այ մարդ ասելու են, ասան գալու են ինչ-որ ներդրումներ անեն, մեր գործարանները փակվի, մենք էլ վարկերի տակ սոված վնգստանք։ Կներեք ժողովուրդ ջան այդ բառի համար, բայց մարդիկ իրանք իրենց լեզվով են ասում։ Էլի եմ ասում, մինչև ճշմարտությունը չասեն, այս ժողովուրդը չի փրկվելու։ Միշտ 37 տարի արել եք նույն քայլը, ստանալու եք նույն արդյունքը։ Հիմա 26 թվին էլ գնաք ընտրության, էլի նույն քայլով, խաթրով, ձեթով, ես չգիտեմ, ընկերության, ընտանիքի անդամի խաթր, թաղի տղու խաթր, ՔՊ-ի խաթր, Ռուսաստանի ձեր ընկերոջ զանգի խաթր, գնացիք ընտրության, ստանալու եք նույն ոնց ասած արդյունքը չի փոխվելու։ Ընտրություններից առաջ կասենք, էլի եմ ասում, հիմա չենք հայտարարի, ոնց մեր թիմակիցները իրար հետ կկապնվեն։